չափ էր այն ինչ այսօր տեղի ունեցավ, վերման ենթարկել, փորձել այսպիսով ճանապարհ ազատել եւ 225-րդ հոդվածը նախատեսվում չէ 2 ամիս կալանք, արդյոք ինչ 2 ամիս կպահի ապշակվել։ Ոչ մի իրավաբանի մոտ անգամից կասկած չկա, որ ձերբակալումը կճանաչվի ոչ իրավաչափ, ընդ որում պրակտիկան ցույց է տալի, որ վերջի ժամանակահատվածում ընդդիմադիր քաղաքական գործիչների ձերբակալությունները, որոնք նույն հոդվածով են տեղի ունենում, ամբողջապես դատարանների կողմից ճանաչվեցին ոչ իրավաչափ, անգամից կասկած չունենք, որ այս պարագայում եւս Արուշ Արուշանյանը ժամ առաջ ազատ է արձակվելու դատարանի կողմից արձանագրվել է, որ ձերբակալումը ոչ իրավաչափել։ Տեսեք, մենք նախ տեղեկացանք, որ բերման են ենթարկել Գորիսի քաղաքապետին, հետո մի քանի ժամ տեղեկություն չկար, ոստիկանությունից հայտնում էին, թե քնչական կոմիտեում հարուցված է քրեական գործ, քնչական կոմիտեից ասում էին, թե նման գործ չունեն, մինչև րոպեներ առաջ տեղեկացանք, որ այստեղ է։ Ինչ է սա ենթադրում եւ սովորաբար ստացվում է, որ հենց մարդուն բերման են ենթարկում, պետք է նրա պաշտպանները իմանան այդ մասին, բայց վերջինիս փաստաբանները եւս մի քանի ժամ մոտվել չեն կարողացել որևէ տեղեկություն ստանալ։ Դե քրեական գործ հարուցելու պրոցեսը ինքը որոշակի ժամանակ է պահանջվում, ամենայն հավանականությամբ համապատասխան փաստաթղթեր են կազմել քրեական գործ հարուցելու համար։ Դրանով պայմանավորված մի գուցե որոշակի ժամանակային խզումա տեղ ունեցել։ Զուտ պատճառ է դա։ Բայց ամեն դեպքում անթույլատրել է իրավական պետության մեջ նման գործելա ոչ։ Այսինքն որևէ իրավական հիմք գոյություն չունի այս։ Իրավական հիմք առհասարակ գոյություն ունենալ չի կարող, ընդ որում ոչ մի ցանրության անցագործության փորձով առհասարակ որևէ մեկը չի ձերբակալվում, նրան պրակտիկա գոյություն չունի։ Սա ուղղակի նպատակը հետապնդել նրան, որ վարչապետքը պետք է Սյունիքի մարզ այցելություն կատարեր, որոշակի առումով ընդդիմադիր քաղաքական գործիչներին լրացնելու փորձ է կատարվել եւ պայմաններ ստեղծել, որպեսզի վարչապետը կարողանա մոտ գործի Սյունիքի մարզ։ Այսինքն պրոցեսները ոչ թե քրեայիրավական տիրույթում են տեղի ունենում, այլ բացառապես քաղաքացիական իրավական տիրույթում։ Հրանտ Վարդանյան։ Պարոն Վարդանյան, իրավաբանները այս դեպքում ինչ կարող են անել, փաստաբանները ինչ կարող են անել, որովհետև վերջին շրջանում մենք հանդիպում ենք, որ գործեր են, որոնք չունեն իրավական հիմք, բայց հարուցվում են դրանց ինչ-որ ընթացք է դրվում։ Դե անկախ նրանից ընթաց տրվում է թե չէ, դա փաստաբանական կորպուսի համար որևէ նշանակություն չունի, ստեղ խնդիրը նրանում է կայանում, որ գործ արուսվելուց անձին ձերբակալելուց հետո հաջորդ քայլը, երբ որ դիմում են դատարան եւ վիճարկում են ձերբակալման իրավաչափությունը, անխտիր առանց որևէ բացառության դատարանները բոլորը ճանաչում են ոչ իրավաչափ ձերբակալումները, այսինքն վարույթն իրականացնող մարմինը, նախաքննական մարմինը լավ գիտակցելով, որ հաջորդ քայլափոխին ձերբակալումը ճանաչվելու է ոչ իրավաչափ, ամեն դեպքում ձերբակալումը շարունակ ձերբակալումները տեղի են ունենում, այսինքն դրանք կանգ չեն առնում։ Մի քաղաքական գործ չի մասով, այնուհետև մյուսը ձևավորվել է պրակտիկա, նախաքննական մարմինները ձերբակալում են, դատարանները ձերբակալումները ճանաչում են ոչ իրավաչափ։ Ընդ որում դա բավականին մտահոգիչ պրոցես է, քանի որ երբ որ նախաքննական մարմինը արդեն նման գործելավոճի հետ կապված ունի դատարանների դիրքորոշումը, սակայն շարունակում է գիտակցելով ձերբակալությունները իրականացնել, դա շատ վատ պրոցես է ու կարող է շատ վատ հետևանքների հանգեցնել։ Փաստաբանական համայնքը դրան շատ դեմ է եւ պետությունը պետք է առհասարակ միջոցներ ձեռնարկի, որպեսզի նման գործելավոճը վերացվի, իսկ անձի կանչվեն պատասխանատվության, թեկուզ կարգապահական, գիտակցելով, որ սխալ են գործում, սխալները թույլ են տալի։ Իսկ եթե առհասարակ հիմքը չկա ձերբակալման համար, անօրինական է ձերբակալությունը ապօրինի։ Պետք է անձի կանչվեն քրեական պատասխանատվությանը, արդեն դա կախված է կոնկրետ քրեական գործից։ Դուք այստեղ եք Արուշ Արուշանյանին ձեր աջակցությունը հայտնելու համար, այստեղ այլ իրավաբաններ են, փաստաբաններ։ Այստեղ կան բազմաթիվ փաստաբաններ, որոնք պատիվ գամարեն Արուշ Արուշանյանի պաշտպանել, քանի որ քաղաքական պրոցեսները երբեք չպետք է գան եւ իրենց տեղը գտնեն քրեայիրավական տիրույթում, այսինքն անձին լրացնելու համար չպիտի հարուցվի քրեական գործ, փորձ արվի ձերբակալել։ Արուշ Արուշանյանը բազմաթիվ անգամ մինչեւ 3 իր հայտարարությունները արել էր, սակայն որևէ միջոց պետության կողմից քրեայիրավական արձագանք տեղի չեր ունեցել ու չգիտես ինչու վարչապետի ելույթից 1 օր առաջ, վերջինս նույնիսկ ժամեր առաջ բերման է ենթարկվում ոստիկանությունը ու ձերբակալվում է։ Այս պրոցեսները հուշում են նրա մասին, որ ստեղ քրեայիրավական տիրույթի մասին խոսք լինել չի կարող, այսինքն ամբողջ պրոցեսը քաղաքական կոնտեքստակերում եւ ընդդիմախոսներին լրացնելու փորձերա կատարվում, մինչեւ կյանք Հայաստանում ցույց է տվել, որ դա անիմաստ է, ժամանակավորեպ գործողություններ են, որոնք ավելի են լարում ու բարդացնում իրավիճակը։